Մարդիկ պետք է բոլորը համատարած առաջին հերթին դուրս գան փողոց եւ պետք է ընդվզում լինի համատարած։ Ես ձեզ վստահեցնեմ, որ առաջնորդության խնդիրը անպայմանորեն շուտով ինքնստինքյան լուծվելու է, ինքնստինքյան հետանև ժողովուրդն է պահանջելու։ Հետևաբար որևիցե մի ուժ չի կարող օկուպացնել, օրինակ, հրապարակը, որևիցե մի ուժ, որովհետեւ այդ մարդիկ այդ ուժի հանկամ ուժերի համար դուրս չեն գալիս, նա ինքնաբերաբար նաև ժողովրդի պահանջով այդ խնդիրը լուծվելու է։ Եվ որևիցե մեկը ելեմ կրկնում, չպետք է հուսահատվի եւ ասի, գիտեք, եթե հրապարակում այս ուժերն են կամ, չգիտեմ, հենց մենք այստեղ նժդեհի մոտ իրենք են, ուրեմն մենք դուրս չեն գալիս, բոլորը համատարած պետք է դուրս գան, համատարած, որովհետեւ սա, ելեմ ասում, համազգային աննախադեպ ճգնաժամ է։ Իսկ մնացած հարցերը, ավելի շատ հարցերը, ավելի շատ տեխնիկական են, որտեղ անպայմանորեն լուծում լինելու, անպայմանորեն։